Balis. Balistüs. Պայն սխմնեք։ Աչքս բարձրացրեցի, հա անմիջապես, այդ պայն անմիջապես 3 անգամ, դաժե սկզբից այդտեղ նայելով, բայց հետո կորացա եւս 2 անգամ սխմեցի, որ լավ տեղ հասնի։ Ու հետո խելով խնեցի փողորս, կարծելով որ ինքը ինձ մոտ է գա, այս քեսը ստացեցի, որ ինձ մոտ է գա տամ, արդեն սխմել էի։ Ինքը շմատացավ ինձ, մի ավարտացա դեպի մոլցի դրանք պայի մեջ, որ կանցա փողը դրացեց։ Վազեց, դա 15 մարկեն է տվել ինձ մոտ։ 15 մարկեն, անգամ մեր աշխատակիցը այդ պահին, երրորդ աշխատակիցը գնացել այն կողմի չէ, որ դեկա պարտում դեռ քտերի էր։ Ինչա պատի, ասում կողքից պիտի ողքը լինեի, որ կայնց։ Մարզական շորով էր, չէ՞ ինքը։ Գլխարկը կապիշոնով։ Մեկը խոսած կապիշոնով էր, չէ՞։ Şunu da.